Եվ այսպես, հարգելի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն։ Ռուս, հայտնի, հեռուստամ մեկնաբան և հասարակական գործիչ Քսենիա Սոբչակը ուշագրավ և աղմակահարույց հայտարությամբ է հանդես եկել և հատուկ նամակով դիմել Պուտինին, ներկայացնելով, թե ինչպես վերջինս կորցրեց Հայաստանը, շախ և մատ, պարոն Վլադիմիր Վլադիմիրի։ Սոբչակը կետ առ կետ ներկայացրել է, թե ինչը ստիպեց հայրին երես թեքել Պուտինից և ինչը սպասվում առաջիկա օրերի ընթացքում, բացառիկ և հետաքրքիր մանրամասներ, որ ներկայացրել է Սոբչակը բացելով փակը գծերը։ Սիրելիներ, ինչպես տեղյակ եք, Քսենիա Սոբչակը էպատաժային հասարակական գործիչ է և հաճախ է հանդես գալիս սուր հայտարություններով, սակայն այս անգամ վերջինս գերազանցեց ինքն իրեն։ Ռուսական «Աստորոժնա Նովոսի» հաղորդման մի մասում հիշեցնենք, որ հաղորդավարուհի Սոբչակը անդրադարձել էր Արցախյան հակամարտությանը, ներկայացնելով նաև պատմությունը։ Սոբչակը պատմել էր, թե ինչպես է վարվել ժամանակին իր հայրը։ Այս կարևոր տեղեկատվությունը ներկայացնելուց անմիջապես հետո անցնեն գլխավոր նյութին և Սոբչակի նամակի մանրամասների։ Գիտեք, ինձ համար դա աստեղության շատ անձնական պահ է։ 1989 թվականին ժողովրդական պատգամավորների առաջին հանրագումարում հայրս Անատոլի Սոբչակը առաջարկեց Գերագույն խորհրդի պատգամավորի իր մանդատը հանձնել Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչին։ Պարզապես, որպեսի տարածաշրջանը ներկայացված լինի միութենական խորհրդարանում, այն ժամանակ դա պարզ երկնքում միթանդանոթ էր, ասել է հաղորդավարուհին։ Հաղորդման ընթացքում նաև անդրադարձ է եղել Սումգայիթի Բաքվի ջարդերին 91-ից 94 թվականների ռազմական դիմակայությանը, հասել մինչև հեղափոխություն և Արցախյան պատերազմի 44-օրյա դրվակներին, Ալևի ու Ադրբեջանի, ինչպես նաև Էրդողանի և Թուրքիայի հետ Ռուսաստանում պարզապես չեն ցանկանում վիճել, և դա ինձ տխրեցնում է, ասել է Սոբչակը, հավելելով, որ ոչ մեծ, ոչ հարուստ Հայաստանը իրականում Ռուսաստանի վերջին դաշնակիցն է Կովկասում։ Բարեկամներ, Սոբչակը այսօր նաև հատուկ նամակով է դիմել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինին, ասելով. «Պարոն Վլադիմիր Վլադիմիրի, ահա և վերջ, հայերը շախ և մատ արեցին ձեզ, իսկ գիտեք թե ինչու, հիմա ես մանրամասնորեն, սակայն կարճ կներկայացնեմ պատճառները ու կասեմ, թե ինչ է սպասվում առաջիկա օրերի ընթացքում, մեծ անակնկալներ են լինելու», ասել է Սոբչակը հավելելով. «Դուք արեցիք ամենա անսպասելի և միևնույն ժամանակ ամենացավոտ անցանքը, իսկ գիտեք թե որն է դա»։ «Դա այն է»։ «Դա այն է, որ դուք չգնահատեցիք հայերի նվիրվածությունը»։ «Այո, ամբողջ տարածաշրջանում, ինչ տարածաշրջան, գրեթե ամբողջ աշխարհում հայ ժողովուրդն էր, որ մշտապես հավատում էր ձեզ, և այդ հավատը արտացոլվում էր նրա գործունեության մեջ, նույնիսկ հասարակ ժողովուրդը, ես գիտեմ, որ երկար ժամանակ հարգել է անձամբ ձեր կերպարը, պարոն Պուտին, բայց այսօր շատերը հասկանում են, թե ինչ է իրականում կատարվում, և հասկանում են, որ Ռուսաստանի Դաշնության համար, համենայն դեպս ձեր վարչակազմի համար, Հայաստանը ընդամենը ձեր շահերի սպասարկողն է, բայց ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը կոտրելով այն հին կարծրատիպելը, սկսել է ավելի առաջ նայելը ու լինել հեռատես։ Պարոն նախագահ, հայ ժողովուրդը այսօր անում է հնարավոր ամեն բան, որպեսզի պահպանի իր ինքնիշխանությունը։ Ես սրանով չեմ ցանկանում գովերքել հայաստանյան իշխանություններին, քանզի բոլորն էլ գիտեն իմ վերաբերմունքը, որ մեղմ ասած գոհ չեմ, բայց դա իմ իրավունքը չէ, ես հասկանում եմ միայն մի բան, որ հայերը փորձում են դուրս գալ Ռուսաստանի և ձեր ռեժիմի իշխանության և լծի տակից, իսկ դուք հերթական անգամ ապացուցեցիք, որ հայերը ընդամենը ձեզ համար ձեր շահերը սպասարկող ինչ-որ մի սուբյեկտ է, և դա երևաց ոչ միայն Արցախյան պատերազմի ընթացքում, այլ նաև Ադրբեջանի վերջին օրերին հարձակումների շուրջ, ու մինչև այսօր էլ Ադրբեջանի զինված ուժերը, խախտելով ՄԱԿ-ի և միջազգային բոլոր օրենքները, գտնվում են ձեր ռազմավարական դաշնակից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, գտնվում են ՀԱՊԿ-ի անդամ, որը միտված է անվտանգության խորհուրդ կոչվելուն, այդ անդամ երկրի ինքնիշխան ու սուվերեն տարածքում, բայց դուք կարծես թե դա չեք նկատում,
Եվ, ինչպես ասում են, հիմարի տեղ եք դրել, բայց հայերը հասկացել են, որ այլևս հնարավոր չէ այսպես ապրել, ու ձեզ սպասվում է շատ լուրջ դիմակայություն։ Հետևաբար հայերը իսկապես շախում ատարեցին ձեզ և անսպասելիորեն ձեր համար անսպասելիորեն կարեցին ճիշտ որոշումներ, և դժվար այս ամենում մեղադրել հայ ժողովրդին, ով այսքան տարիներ շարունակ մշտապես նվիրված է եղել ձեզ ու մեզ և առհասարակ Ռուսաստանին, և խնդրում եմ մի փորձեք շահարկել, թե իբրև հայերը եկել են Ռուսաստան, և ձեր շնորհիվ է, որ նրանք ապրոստի միջոց են հայթայթում և ուղարկում իրենց ընտանիքներին։ Իրականում հայերը օգնում են բարգավաճել Ռուսաստանին, ինչը ցավոք դուք ունակ չեք անելու, ասել է Քսենիա Սոբչակը Պուտինին ուղված նամակում։ Կարևոր այլ թեմայով, Պուտինն ու Էրդողանը նետվեցին փրկելու միմյանց, երկուսին էլ սակայն քիչ է մնացել։ Լրագիրը գրել է Թուրքիայի նախագահ Էրդողանի գլխավոր խորհրդական Իբրահիմ Քալանը, CNN-ին ասել է, որ Պուտինը ձգտում է արևմուտքի հետ կնքել նոր ու մեծ համաձայնություն, և հենց դրանով կարելի է բացատրել բանակցություններ սկսելու Կրեմլի ցանկությունը։ Նրա խոսքով համաձայնությունը մասամբ վերաբերում է նաև Ուկրաինային, սակայն գլոբալ խնդիրը Ռուսաստանի և Արևմտյան աշխարհի միջև նոր համաձայնագիրն է։ Քալանի կարծիքով, սառը պատերազմից հետո Ռուսաստանի և Արևմուտքի միջև կնքված համաձայնությունները Պուտինի պատկերացմամբ չեն արտացոլում ռուսաստանյան ներկայիս իրողությունները։ Պուտինի պատկերացումները գաղտնիք չեն, և դրանք հստակ շարադրվել են Ուկրաինա ներխուժման շեմին։ Ուկրաինա ներխուժելու սպառնալիքով Պուտինը մի քանի կետից բաղկացած պահանջ վերնագիրեր ներկայացրել Արևմուտքին, որը մերժվեց։ Ուկրաինա ներխուժումից հետո Պուտինը դիմեց պարենային էներգետիկ միջուկային շանտաժների, զուգահեռ Արևմուտքում գնված փորձագետների, քաղաքական գործիչների ու ԶԼՄ-ների միջոցով, փորձելով ազդել հանրային կարծիքի վրա Արևմուտքի նոր համաձայնություն պարտադրելու համար, սակայն այդ փորձերն էլ մերժվեցին։ Ուկրաինական տարածքների անեքսիայի շանտաժը նույնպես չանցավ, և իրագործելով անեքսիան, Պուտինը ներկայում անցել է միջուկային զենք իրարելու սպառնալիքին։ Որն է Պուտինի պատկերացումների հիմքը? Ներկայիս Ռուսաստանը 1900-ականներից, 90-ականներից Ռուսաստանը չէ, այն բարձրացել է ծնկաստեղից, և պետք է վերականգնի իր իրավունքներն ու ազդեցության գոտիները։ Ուկրաինան պատերազմը պայթեցրեց իհարկե այս պատկերացումները, սակայն Պուտինը մի կողմից նահանջել լի ու տեղ չունի, մյուս կողմից հնարավոր է այդպես չի համարում։ Պուտին Էրդողան նոր պակտը ներառում է խնդիրների շատ լայն շրջանակ։ Պուտինը Էրդողանի նշանակել է գլխավոր միջնորդ Արևմուտքի և Ուկրաինայի հետ բանակցություններում, նրան տնտեսական ու քաղաքական խոշոր բոնուսներ շնորելով, հանձնելով Հայաստանն ու Սիրիան, Թուրքիան չի միացել պատժամիջոցներին և օգնում է Ռուսաստանին գորշ սխեմաներով։